Ինչպիսին են 2021 թվականի ակնկալիքները Հայաստանի եւ համաշխարհային տնտեսության զարգացման տեսանկյունից։ Որն է Ամունդիակ բայ կողմից կենսաթոշակային ֆոնդերի կառավարման քաղաքականությունը։ Մենք մուտք են գործում 2021 թվական աճի ակնկալիքներով, թե Հայաստանի, թե համաշխարհային տնտեսության մասով, որը նշանակում է նաեւ դրական միջավայր ռիսկային ակտիվների նկատմամբ, մասնավորապես բաժնետոմսերի նկատմամբ։ Հայաստանի տնտեսական աճի մասով սպասում ենք, որ այն կլինի դրական միջավայրում, բայց դեռևս ցածր մակարդակում եւ ավելի արագ տեմպերով կվերականգնվի հաջորդող տարիներին, իսկ համաշխարհային տնտեսության վերականգնումը շատ ավելի արագ տեղի կունենա։ Սպասում ենք, որ 2021 թվականին համաշխարհային տնտեսության աճը կգազմի շուրջ 5.7%։ Այս լավատեսության հետ զուգահեռ պետք է միևնույն ժամանակ իմանանք, որ մենք մուտք են գործում 2021 թվականին նաեւ ռիսկերի ավելի բարձր մակարդակով, ընդ որում դրանք եւ Հայաստանի մակարդակում եւ համաշխարհային մակարդակում, այն մասնավորապես որքան արագ Հայաստանը վիճակի կլինի հաղթահարել երկակի շոկի հետևանքները, որքան արդյունավետ իրականացվեն տնտեսական բարեփոխումները, տարբեր աշխարհակարգական ռիսկեր, համաշխարհային պարտքի ավելի բարձր մակարդակ, գնաճային ճնշումներ, սրանք այդ ռիսկերի ոչ լիարժեք ցանկն են։ Սա նշանակում է, որ ներդումների դիվերսիֆիկացիան, տարբեր ներդումային գործիքների նկատմամբ ընտրողականությունը և ներդումների ապահովությունը պետք չէ թերագնահատել, և Ամունդիակ բայ կողմից դրանք շարունակվում են լինել առանցքային դերում 2021 թվականին ևս։